Արտակ Դավթյանը քիչ ած Պաշտոնանք կարվի 168 կետայինի տեղեկություններով առաջիկամ մեկ ժամվա ընթացքում գլխավոր штаби պետ Արտակ Դավթյանը ազատվելու է զբաղեցրած աշտոնից։ Նիկոլ Փաշինյանը քիչ հետո Պաշտպանության նախարարություն է գնալու։ Արտակ Դավթյանին գլխավոր штаби պետի պաշտոնում փոխարինողների շարքում կնարվում է Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր штаби պետի տեղակալ Արաքել Մարտիկյանի թեկնածությունը, նա այն գեներալներից է, որը չեր ստորագրել Նիկոլ Փաշինյանի հրաժարականը պահանջող Հայաստանի Հանրապետության տության զինված ուժերի գլխավոր штаբի հայտարարության տակ դու որ ասում ես թե Նիկոլն է մեղավոր, որ Նիկոլն է ասել Արցախը Հայաստանն է եւ վերջ ու դրա համար էլ պատերազմը եղել։ Իսկ դու ինչու՞ ես ասում թե Աստղիկ Գալստյան Աստրե գալստյանը գրում է՝ դու որ ասում ես թե Նիկոլն է մեղավոր, որ, որ Նիկոլն է ասել Արցախը Հայաստանն է եւ վերջ եւ դրա համար էլ պատերազմը եղել։ Իսկ դու ինչու՞ ես ասում թե ով ո՞ր արտահայտած մտքի համար եղավ Բաքվիում գայթի եւ Լենկորանի հայկական ջարդերը, ո՞վ եւ հրյալ Լևոնի այն բառի համար, որ գոռում էիք միացում առանց դիտակցելու թե ինչքան հայեր են ապրում Ադրբեջանում, դրանից հետո սկսվեց պատերազմը, 10.000 զոհ ունեցան, բայց այդ պես էլ Ղարաբաղը Արցախը դարձավ։ 30 տարի մենք ո որ զինվորենք կործրել ամեն օր դուք թալանում եք բանակը եւ երկիրը ամեն օր ողբում ենք մեր զավակների եւ եղբայրների կորուստը եթե Արցախը մերը չէր ապա ինչի համար էր այս ամենը այժմ գնացեք Արցախ առանց մեծ եւ առանց սպարապետ Վազգենի ազատագրեք Արցախը եւ բահեք եւ երբեք մի ասեք որ Արցախը Հայաստանն է եւ վերջ ազատագրեք Արցախը առանց մեծ դուք այնտեղ Ձեզ շատ հարազատ դաշնակիցներ ունեք մենք միայն ողջ ունենք միայն թե գնացեք եւ Ղարաբաղը Արցախ հրճակեք եթե կարող եք Սահման գնալու փոխարեն երեք ղիշեր հույիդայականները Երևանում գրոհում են Մարի 7-ը, ոստիկանները հյուրանոց ներխուժումը դաթարեցնելու պահանջեին ներկայացրել, որն անտեսվել է։ Հարուցվել է քրիական գործ։ Փետրվարի 22-ին ժամը 19:40-ին հանրապետության հրապարակում մի խումբ քաղաքացիների խմբերով փորցել են մուտք գործել Մարի 7 հյուրանոցային համալիր, ինչը կանխվել է տեղում հասարակական կարգը ապահովող ոստիկանության զարայողների կողմից։ Քաղաքացիներին հյուրանոցային համալիր ներխուժելու փորձերը դաթարեցնելու օր ներկայացվել, որն անտեսվել է։ Այս մասին հայտնում են ՀՀ Ոստիկանության տեղեկատվության եւ հասարակայնության հետ կապերի վարչությունից, նշելով, որ այդ ամենից հետո վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքի 182-րդ հոդվածով նախատեսված արարք կատարելու համար 25 անձ բերվել է Ոստիկանության կենտրոնական բաժին, ՀՀ Ոստիկանությունից ողարզաբանում են, որ այդ ընթացքում որևէ մեկը չի ներգրայացել որպես լրատվամիջոցի ներկայացուցիչ եւ չի ներկայացրել համապատասխան փաստաթուղթ, վարչական շանկի մուտքի դիմաց եւ ներսում ելված անձինք Սկսել են բղավել եւ խոչընդոտել ոստիկանության ծառայողների գործողություններին, ոստիկանության ծառայողները հանդարտվելու եւ անօրինական գործողություններ դադարեցնելու կոչեր են արել, սակայն նշված քաղաքացիները սկսել են հնչեցնել սերական բնույթի հայհոյանքներ ոստիկանության ծառայողների հասցեին, անընդհատ հրահրել են վիճաբանություն դրսևորելով բացահայտ անհարգալից վերաբերմունք ոստիկանության ծառայողների նկատմամբ եւ խոչընդոտելով կենտրոնական բաժնի աշխատանքի բնականոն ընթացքը, հիշալ անձինք խուլիգանություն կատարելու կասկածանքով բերման են ենթարկ մեր աշխատասենյակներ եւ ներկայացվել նախաքանննական մարմնին Փաստի արթիվ հարուցվել է քրյական գործ հհ քրյական օրենսգրքի 258-րդ հոդվացի առաջին մասի հադկանիչներով կատարվում է նախաքաննություն։ Հիշեցնենք, որ փետրվարի 21-ից 22-ը Եվրանեստ խվ-ի նիստին մասնակցելու համար Երևան էին եկել նաեւ ադրբեջանցի երկու падգամավորներ, որոնք մարիոթ հյուրանոցում էին հյուրընկալվել Նիկոլ Փաշինյանի եւ Արմեն Սարգսյանի ճշմարտությունները։ Կառավարության նիստի ընթացքում անդրադառնալով Հայաստանի նախագահի պաշտոնի համար ՔՊ առաջադրած նոր թեկնածուին՝ Բարսե տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Վահագն Խաչատրյանին, Նիկոլ Փաշինյանը նկատել է, որ իշխանության թևերի միջև պետք է լինի քննարկում բանավեճ՝ տարբեր կարծիքներ, սակայն պետք է լինի ընդհանուր ռազմավարություն եւ չլինի հակադիր շարժում։ Նիկոլ Փաշինյանը երկրորդ անգամ է անդրադառնում այս թեմային, առաջին անգամն է արեց դա նախագահ Արմեն Սարգսյանի հրաժարականի մասին խոսակցության համատեքստում ականի թափանցիկի ակնարկը որ նախքինում թերևս նա իրավիճակը գնահատել է հենց հակադիր շարժման տրամաբանությամբ դիտարկելով որ նախագասարքսյանն ունի այլ ռազմավարություն քան կառավարությունը կամ կառավարող մեծամասնությունը այս համաթեքստում յուրովի իրավացի են թե Արմեն Սարգսյանը թե Նիկոլ Փաշինյանը նախ այն որ նրանք կարող են ունենալ հակադիր պատկերացումներ եւ ռազմավարություն ամենևին զարմանալի չէ ակնհայտ է որ Արմեն Սարգսյանն ու Նիկոլ Փաշինյանը հիմնավորապես տարբեր մարտիկ են տարբեր աշխարհհայացքով տարբեր կենսագրությամբ տարբեր մարդկային խ ըստ այդմ նրանց մտադրության դիտույթում ռազմավարական ապատկերացումների տարբերությունը բոլորովին զարմանալի կամ անսպասելի չէ Անդ որում չխախտենք նաև նրանց երկուս թեկ անկախության կանխավարկածը, որ երկուսն էլ իրենց տարբեր պատկերացումներով անկախծորեն հետակրկրված էին Հայաստանի համար հաջողությունը արձանագրելու հերանեկարով, սակայն այդ ամենով հանդերց իրավիճակը քաղաքական դրամաբանությունն ու երկրի կառավարման մոդելը պահանջում է այլ իրավիճակ, կամ առնվազն պահանջում է նախագահի եւ կառավարության գործունեության հակադրությամբ ծառում, ընդհանրապես տարօրինակ է, եթե միմյանց հակադիր են իշխանության գործադիր թևերը ունեն ռազմավարական տարբեր պատկերացումներ եւ ըստ այդմ շար վեկտորներ եւ դա առավել եւս այն դեպքում երբ ճարտարագիտականորեն կամ միաբևեր իշխանության կառուցվածք խորերթան որը ձևավորում է թե կառավարություն թե անդրում նախագահին այդ պիսով Արմեն Սարգսյանն իրավացի է այն առումը որ այդպիսի պարագայում ճանանալով գործնական լիազորություններ միաժամանակ ունենալով կառավարության վարչապետի հետ ռազմավարական տարաձայնություններ նախագահը պետք է կամ լրրելյայն կատարի դਾਕիչի դեր կամ ստանձնի հայկայող դեր կատարում կամ հեռանա Արմեն Սարգսյանը կայացրեց արկա իրավիճակում հայաստանի համար առավել նախընտրելի որոշումը գերադաս ով չստեղծել ավելոր ծ վերային ինտրիգային իրողություններ Կառավարման համակարգում միաժամանակ այդ համակարգում ներդաշնակության եւ ռազմավարական համադրելիության անրահետության մասին իր գնահատականներով իրավացի է Նաև Նիկոլ Փաշինյանը, որը գործադիր իշխանության պատասխանատուն է եւ դե ֆակտո առաջին դեմքը։ Այստեղ վերստին հանգում ենք Հայաստանի սահմանադրության խնդիրներին հերթական անգամ արձանագրելով, որ այդ սահմանադրությունը գրված է ծ վերային կառավարման մեխանիզմի դրամաբանությամբ եւ ճկնաժամահենը, երբ կառավարումը փորձում է դուրսբերել պետական ինստիտուցիոնալ դե յուրը սահմանումների եւ դրանից բխող հարաբերությունների դաշտ հայաստանում սահմանադրության փոփոխության գործընթացը պետք է իբրև առաջնահերթություն լույսի հենց այդ դիսոնանսը քաղաքացիներուն նիայն եւ սա հենց ասպացի վկայությունը ու վերջում պարունում էլ քունյան որպես բազմամյա զինվորական ես ուզում եմ անկեղծորեն դուք պատասխանեք վստահաբար դուք եល օգտտված կլնեք այս ծրագրից դուք ել ձեր ծառայության վայրից ձեր բնակության վայրից հեռու ծառայությունը կիրականացրեք լավ դուք խնդիրը բացի սրան ուրիշ ո՞նց էք ո՞նց եք տեսնում լուծում բայց խնդրում եմ անկեղծ կառավարությունից չկաշկանդվեք ձեր հոլ պատասխանում որտեվ կառավարությունը միայն արդարդատության նախարությունն է որ պատասխանատվի մնացած բոլոր շահագրգիռ օղակները ովքեր առընչվել են այս խնդրին բոլորը լուծումը տեսել են հետ մենք փաստերով խոսենք Ես ասեմ, որ պարոն Մերքունյանը ոչ զեր հարցին չի կարող պատասխանել, որովհետեւ քննարկումը քննարկում ավարտված է, և մենք հիմա պետք է քննարկենք տվյալ հարցը։ Չի կարող պարոն Մերքունյան, ի՞նչ ասեմ։ Դուք հետո իրար հետ կարող եք քիզվել, որպես այդ կողմից։ Իա, գזרהս եք իերկի։ Բացատրությունը, ասեմ, որ պարոն Մերքունյանը նաև երբեք չի օգտվել Ամենᓱր ոչ տուն աغه, բայց դիրքերը պաշտպանված են եղել չի արծ։ Չէ, պարոն Աբրոմյան։ Հարգելի գործընկերներ, հարցի քննարկում ավարտվեց։ Հիմա մենք պետքա թվարկենք Տիկին Թոմասյանի կողմից ներկայացված զինվորական ծառայության եւ զին առողի կարգավիճակի մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին հարցը եւ այն առաջարկում որ տիկին Թոմասյան ամսի 14-ին ներկայացրել է տվյալ օրենագծում դրույթների փոփոխությամբ ամբողջությամբ ովքեր են կողմ Ինչ վարմանք արկ։ Չկա՞ էսի բան։ Խնդրեմ, քվարկում ենք։ Պարման Դուք լիագումար նիստերի մասին եք ասում։ Ձեր ցանկությամբ տալիս եմ այս հնարցումը խնդրեմ։ Շնորհակալ եմ մեծապես։ Այնքան խախտում ենք անում ոչինչ։ Չէ, չենք անում այդքան։ Այդ ի՞նչ չեք ասում։ Ես ուղակի ուզում եմ ինչ առաջարկ անել, քանի որ այսպես թե ենպես,